Əsər Pədərvari Dasnəyinə Hovhannes Tumanyanı dinləyəcəm. Այսօր մենք նշում ենք Հովհաննես Թումանյան պապիկի 152 ամյակը։ Լողավոր ծնունդը Թումանյան պապիկ։ Որ արդյունքը շատ թումանյական հեքիաթներ եւ այսօր Թումանյանի ծննդյան օրն է, այդիսկ պատճառով մենք այսօր կանաչ կավով պատրաստել ենք հեքիաթների կերպարներին։ Դուք ինքդ կգծեք հեքիաթները, որ հեքիաթն եք ընտրում, եւ այդ կերպարին ձեր տեսանկյունից դուք ոնց եք պատկերացնում այդ կերպարին, կսկսեք ծեփեք կանաչ կավով։ Համբերեն կահակավ թրավ կանացարեն կանացարեն սարի ձերեն բարեբերավ սաղիկներեն Սիրունի Միան գիտեմ ոչ ոդյանց, որդի ճանկել էր մի գարան մորդի։ Բարի աջող ու Մուստափիսը, գլուխս մրցեցի սեր աստծո, առես մորդին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս հարմար։ Վարձիդ համար միամիտ մնա, համա համա շատ չուշանա։ Ես Անխելք մարդու հեքիաթից պատրաստում եմ Անխելք մարդու։ Գինում է մի սար, էլ սարում մի ծառ, ծառում մի փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձագ ու վրեն կկում։ Կուկու, կուկու, իմ կկուներ, երբ պիտի դուք առնեք թևեր, թրչեք գնաք ուրախանաք։ Անյանակարգ կերպարներից ես պատրաստում եմ հոսող ձկարներ։ Լսիր պապիկ ասավ նրան, լավ օրերը անցան կորան, խիստ սոսկալի ցուրտ է գալիս, ասավ գնան, սարը կամած մտավ սպիտակ վերմակի տակ։ Արագիլ բարով եկար, հայ արագիլ բարով եկար, դու մեզ գայնան նշան, բերիր մեր սրտերը ուրախ արիր։ Սարին լանջին ժայռի տակ, ջուր էր բխում սառնորակ, ու ցրվելով խոտերում իզուր ճահի չդառնում։ Նրա առջև մի խոր գուշ շինեց հովի բնուանուշ, ասելով նա տարավ, ջրեց հոտը իր ծարավ։ Ուր գնացին ծաղիկները, գնաց են հողի տակ, տակ ծածկված ողջ մեռը ջուր ծածկոցով սպիտակ։